Կորանց շեղուզլիա խանգզլիվի գետմիսաց ոբադաս սիտուածիս շեսաբամսետ միսի շեցուա։ Միչն է, որոմ կվալազեջ կույանի պրինոլի ախալ կալեդոնի ուրիղ որանիա։ Ես պրինոլը բիադամեն է պտան դասոգի էրդ պրիմած տաներթատ ծխովոլևից էլիտուր կուպշի շետիա նոմլթած շեղուծլիատ տավիսիտ մուամզադունը կամույխենոմ սամուշավո ինստրումենտի։ Կարդա ամիսա օրանիարիս էրդատերթի արսեպա ադամիանիս կարդա որոմլթած շեղուծլիա միստիս տակեկմիլի մախե ամոյիցնոս։ Շվետիս ունիվերստետիս մեծներիս Մատիաս Օսվատիս գունդմա դահատ գինարոմ խորանիս սակմավոտ շուրիս մացեպելի պրինվելիցա։ Մատ շողուծլետ տայի մախսորուն կոնգրետոլի ադամիան է բիստախէ, դա մացտան տակավշիրեպուլի դադեպիտյան Ամ պենոմենիս աղմուչենի շեմդեկ Օսվատի դա միսի կոլեգեպի դա ինտերեսնեն ռամդինած շեզլո պրինոս միզես շետեկ գոպրևի կավշերիս դատգենա։ Ամիսատույս խորնեպ սպեցիալուրի թավսատեղի մովպիքրս, ռումլիս կատացգոտա պրինոս կոնգրետուլի ինստրումենտից շեզլո։ Պրինոս որի արջմանի կոնդա, երդի թավսատեղիս կատացգոտի շեմտխովաշի, իս սաճմալս մեիղև դա խոլոմի օրը շեմտխովաշի, իդև դամատևի ծակոպս։ Թիտքմիս խվելաղ օրանի կամոցանիս թավար շինա արջացուլադա միղտարոմ կիդև էրդի ինստրումենտիս միղևիտ ուպրում մետը սակոպս մեիղև դա։ Մեծներիս տմիտ ես ամտկիցևս իմ թեորիասրով խորնեբի արեմ խոլոց տղեմանդելի տղիտ ծխորվը, արեմ էդմատ մում մավլիս կանջուրետած շեղուծիլիատ։